մենք մի հատ սենց նախաձեռնություն ունենք, ինչու Սերժին մերժեցիք, հետ բերեք, չեք միանա։ Չէ, չէ, բոլորովին։ Ձեզ ինչ ա։ Հներին մեզ ոչ մի բան չի արել, մենք 30 տարի տեսել ենք այդ ամեն ինչը։ Ես չեմ տեսել, ես մի քիչ փոքր եմ։ Իրանց սպանությունները, ամեն ինչը։ Սպանություններից խոսենք, ում են սպանել։ Ասում են Նիկոլ Փաշինյանը եկել է, մեզանից շատ է սպանել։ Ոչ, այդպես բան չկա, դա պատերազմ էր։ Թուրքն է սպանել, դա Նիկոլը չի սպանել։ Դա պատերազմ է, պատերազմում միշտ էլ զոհեր լինում են։ Շատ ենք ցավում այդ զոհերի համար, մենք էլ ենք ունեցել այդ զոհերից։ 92 թվից զոհեր ունեցել ենք, իմ աղջիկ։ Դա նես չի, որ նոր ա եղել։ Մի խոսքով ճիշտ էին անում, որ Սերժին մերժում էին։ Այո, բա իհարկե։ Բա իհարկե։ Իսկ որ մեր բանակը թալանած չլինեին, կարող է եւ մենք այսքան զոհեր չունենայինք։ Մենք այդ ամեն ինչը տեսել ենք, մենք հին մարդիկ ենք։ Մենք նոր չենք ծնվել, կարող է նոր սերունդը չգիտի իրանց թալանածը, իրանց արածը։ Այդ ամենն իրանց մի դղյակը, մի քարը, մի զինվորի արյունը։ Այդ արցախցիները, որ հիմա եկել են այստեղ ցույց են անում, թող գնան Սեյրան Օհանյանի տունը ապրեն։ Իրանք որ 3000 հոգի լինեն, այդ դղյակի մեջ կտեղավորեն։ Բայց ասում է իմը չի, սուտ է։ Այդ ում ասում։ Երկու օր առաջ հերքեց, ասում է իմը։ Կարող է մենք երկնքից ենք իջել, ոտերներս էլ։